մենք վերադառնում ենք 150 միլիոն դրամ մրցանակային ֆոնդով։ Toto Gaming KTM։ Բարի լույս, հարգելի գործընկերներ, հարգելի ազգային ժողովի նախագահ։ Երեք շատ հետաքրքիր բուրըն քննարկումներ ունեցանք, ես կարծում եմ, քանի որ առաջին նիստն է դեռևս ինչ որ հարցեր կան, որ պետք է ճիշտ դասավորության մեջ մենք ունի մեջ գցենք, եւ մի քանի կարևոր շեշտադրումներ ես ցանկանայի անել երեքվա քննարկումների հետ կապված։ Նախ պետք է անդրադառնամ հնչած մտքերին, որովհետեւ չեմ կարող չանդրադառնալ մեր գործընկերները Բարգավաճ Հայաստան կուսակցությունից մի քանի ելույթներով փորձում էին մեզ պատասխանել եւ նաեւ Տիկին Թանդիլյանի ուղղված հարցերի հետ կապված պետք է ասեմ։ Տեսեք, հարգելի գործընկերներ, տեսեք հնչեց միտք, որ այն ուսավոր Հայաստանը հայտարել է, որ ընդդիմություն է իշխանությանը, բայց ընդդիմություն է Բարգավաճ Հայաստանին, այդպես է դուրս գալիս եւ այլն եւ այլն։ Ես կրկին ուզում եմ փարատեմ ձեր կասկածները։ Թե իմ ելույթում, թե պարոն Բաբաջանյանի ելույթում մենք հստակ շեշտադրում կատարեցինք, որ մեր ելույթները ձեզ ուղված չեն, որտեղ անտրամաբանական կլինի, որ ձեզ ուղենք, որտեղ դուք ունեք թեկնածու, հետաբար դուք ընտրելու եք ձեր թեկնածուին, մեր ելույթները ուղված են այն խմբակցությանը, որը որ չունի թեկնածու, հետաբար իրենց ձայներից է կախված, թե ով է ընտրվելու, եթե հետաբար մենք ըստ էության քաղաքական իմաստով կրիվ ենք տալիս մեր ելույթներով, որպեսզի մեր թեկնածուին ներկայացնենք, պաշտպանենք, որ նա ընտրվի, այդ կրվի մեջ հարգելի Բարգավաճ Հայաստան, դուք մտնում եք մեզ հետ կրիվ եք անում։ Սա է, այսինքն ես էլի ասում եմ, չգիտեմ, տարբեր բաներ, չգիտեմ, մեկը հարց է տալիս, ասում է Տիկին Թանդիլյան, դուք դավաճանել եք, չգիտեմ ինչ են, մեկը այն ասում է, մեկը այն ասում, ժողովուրդ ջան, այնքան եթե դրան հասնի, ասենք մենք ձեզ հետ որևէ կրիվ չենք տվել այս առումով, եթե դրա կարիքը լինի, ես ընդհանրապես չեմ հապաղի հետ գնալ սկսել ինչ-որ բաներ ասել, օրինակ մեր կուսակցությունից չեմ մարդկանց փողոցում հերացրել որպես նախարարի պաշտոն ու հայտարարել հակայեղափոխական, ձեր կուսակցությունից են, չէ՞, բայց դա մենք չենք ասել, հիմա ստիպում եք, որ մենք մտնենք այդ բանավեճի մեջ, ինչքան ասեք մենք պետք է ասենք, հետեւաբար ես ձեզ խնդրում եմ մի մտեք այդ կրվի մեջ, եւ ավելին ասեմ, սա շատ այս մոտեցումը պետք է հիմնասովանից ֆիքսել, որտեղ մենք կրվում ենք օրինակ իշխանության հետ, այդ կրվի մեջ դուք մտնում եք այդ կրվի արանքը, այսպես ասած, կրիվ ունեք, ձեր կրիվը տարեք, որտեղ ձեր ձայներն էլ պետք է ըստ էության ընտեղից գա։ Հիմա աստեմ առաջ հարց ընչեց ընդհանրապես, թե Բարգավաճ Հայաստանի դուք բանակցել եք մեկ թեկնած ունենալու վերաբերյալ, բազմիցս ասացինք, մենք հրապարակային առաջադրել ենք, ինչպես մեր գործընկերները, հրապարակային ելույթներով պաշտպանում ենք մեր թեկնածուին, ինչպես նաև իրենք, որ դուք քվյարկեք, այսինքն բանակցել, չբանակցել եւ այլն, սա հրապարակային քաղաքական գործունեություն է, եւ էսա ճանապարհը, այսինքն եղել է հրապարակային, եւ մեր ելույթները միայն ու միայն միտված են, որ մեր թեկնածուին մենք ներկայացնենք, մեկ, քաղաքական իրողությունները ներկայացնենք, երկուս, եւ ասենք, որ եթե ուզում ենք ունենալ ընդդիմադիր փոխոստակ, ուրեմն պետք է մեր կարծիքով ընտրել Տիկին Թանդիլյանին, սա է, եւ այս առումով նորից բերել հարցեր, օրինակ, չգիտեմ, իսկ օրինակ չկա երրորդ ճանապարհ, այդպեսի հարց են չէ՞ ձեզ, ուրեմն ես ասեմ, կա երրորդ ճանապարհ, միշտ որ ձեզ պետք լինի, ես կասեմ, որ կա երրորդ ճանապարհ, առաջին ճանապարհը ընտրել Տիկին Թանդիլյանին, երկրորդ ճանապարհը ընտրել Վահե Ֆիաջանին, երրորդ ճանապարհը ազատ թողնել ով ուզում է ընտրի, տեսակ որ կա երրորդ ճանապարհ, միշտ կա երրորդ ճանապարհ, որ հարցնեք, ձեզ կասեն, որ կա երրորդ ճանապարհ, եւ ընդհանրապես նաեւ այս դեպատների մասին ես կարծում եմ, որ կլինեն, գիտեք, քաղաքականություն է, եւ կարող են մի քիչ շատ մարդիկ ոգևորվել, մի քիչ քիչ ոգևորվել, սրվել իրավիճակներ, բան, բայց դրա մեջ որևէ մեկը երբեք չպիտի որևէ անձնական բան քնտրի, վերջին հաշվով մենք ներկայացնում ենք քաղաքական ուժեր, եւ շատ ճիշտ է, որ ամեն ուժ իր մոտեցումը փորձում է պնդել եւ ասել, որ այս սա ճիշտ մոտեցումը, այս սա եւ այլն, հիմա մյուսները կորոշեն, քվեարկությամբ կորոշեն, եւ մյուս ինձ համար շատ զարմանալի հարցը, ես նկատեցի ելույթներում նաեւ իմ քայլը դաշինքի եւ հարցադրումներում, որ տպավորություն է, որ ուզում են ասեն, բայց դուք ինչի՞ց եք վերցրել, որ մենք ուզում ենք Բարգավաճ Հայաստանի թեկնածուին ընտրենք, որ այդպիսի ելույթներ եք ունեմ։ Ժողովուրդ ջան, մի քանի անգամ շատ կարևոր մարդիկ ձեր խմբակցությունից հարցադրույցներ ընտրել, ասել են, մենք միաձայն որոշել ենք եւ պետք է ընտրենք այսպես, այսինքն մենք օթից ենք վերցնում, որ ելույթներ ենք ունենում, ինչ կա դրա մեջ զարմանալու, կամ եթե դուք տեղյակ չեք, իրար հետ խոսացեք, իմացեք,
Այսինքն գալ էստեղ մեզ ասել, որ բա դուք ես ինչ եք ես բանը ասում եւ այլն։ Եվ այլ դրաման ենք, այսինքն մենք կարդում ենք ձեր հարցազրույցները, դուք էլ մերը, իմանում ենք այդ հարցազրույցներից, երկուտներ ենք ունենում դրա վերաբերյալ։ Ինչ կա այդտեղ զարմանալու, որ ասենք մարդիկ զարմանում են եւ այդպիսի հարցեր են տալիս։ Համակրանքի սիմպաթիաների մասին։ Ժողովուրդ ջան, սա սիմպաթիայի հարց չի։ Սա կոնկրետ հարց է, որը ոչ համանդրությամբ է ամրագրված։ Տրված է հնարավորություն իրականչուր խմբակցության եւ խմբակցությունները առաջադրում են։ Եվ նաեւ գործընկերներիցս մեկը իր իշխանությունից ասաց, որ համանդրությունը իմպերատիվ ասում է, որ պարտադիր պետք է երկու փոխոստակները լինեն իշխանությունից։ Երի գործընկերն այդպիսի բան չկա։ Համանդրությունը իմպերատիվ չի ասում։ Բայց մենք չենք առաջադրել այդ տեղերի համար։ Ուղղակի մենք ասում ենք հետեւյալը, որ եթե շատ եք ուզում, որ նաև Բաղավաճ Հայաստանից փոխոստակ ընտրեք, ի՞նչ աղե, մենք դեմ չենք, ընտրեք։ Լավ, ասենք 3 ուժ կա, 5 ուժ չի, որ ասեք 5 ուժից ոնց փոխոստակ ընտրենք, կարող եք ընտրել ունենալ ԱԺ նախագահ քաղաքական մեծամասնությունից, մեկ տեղակալ քաղաքական մեծամասնությունից եւ մեկական տեղակալներ ընդդիմադիր երկու խմբակցություններից։ Դա էլ կարող եք անել։ Էս ա եղել այդ գաղափարը, որ ասել ա, ոչ թե որ համագործակցությունը ձեզ պարտադրում ա եւ դուք ստիպված, այ դուք ստիպված երկու փոխոստակների տեղերը վերցնել, այլ տարբերակ չունեք, որտեւ համագործակցությունն ա այդպես։ Այդպիսի բան նույնպես ես ձեզ պետք է ասեմ, որ չկա։ Եւ կրկին պետք է այդտեղ բաներ ունեմ, էլի գրած նշումներ եմ արել, օրինակ կաստինգ դեֆիլ է, օրինակ կաստինգ դեֆիլեն ես չգիտեմ ինչ ա, ես չեմ հետևում կաստինգներին կամ դեֆիլեներին, Եգին Զորավյան, դուք հաստատ գիտեք, բայց ամեն դեպքում ես ձեզ ուղղակի կոչկանեմ, Եգին Զորավյան, մեր ունեցած ելույթներին գոնե ուղղված իմ քայլը դաշինքին չպատասխանել մեզ, որտեղ ես հույս ունեմ, որ իմ քայլից պետք է պատասխանեն մեզ։ Եվ ես վերջում պետք է ասեմ, մեր մտածումը ընդհանրապես քվեարկության հետ կապված, քանի որ իմ քայլը դաշինքից, ինչպես արդեն ես նշեցի, մի շարք կարևոր առանցքային քաղաքական դեմքեր արդեն ասել են, որ իրենք քվեարկելու են, եւ այն տարանաբանության բորը, որ այստեղ հայտարարվել է, այսինքն քաղաքական այն ուժի թեկնածուին, որ ավելի շատ ձայն ունի, մենք ազատ կթողնենք խմբակցությանը, այնպիսի որոշում ունենք երկու փոխոսնակների ընտրության հետ կապված։ Ինչ հրաբերում է Տիկին Թանդիլյանի քվեարկությանը, ապա մենք պնդում ենք, որ այդ առաջադրումը արհեստական առաջադրում չի։ Մեկ, մենք Տիկին Թանդիլյանին չենք առաջադրել, որ դեբատ կրկրենք, որ բանավիճենք, հա, իրար հետ վիճենք այստեղ, որ գեղեցիկ նայվի ԱԺ-նիստը, մենք առաջադրել ենք ռեալ, որ նա ընտրվի ազգային ժողովի նախագահի տեղակալ, այնպես ինչպես համանդրությունն է ասում, այսինքն ընդդիմադիր խմբակցություններից։ Եվ մենք կարծում ենք, որ ըստ էության այնպիսի իրավիճակ է, որ այստեղ այդ վիճակը չի, որ մենք ասենք եկեք կրեդիտով ընտրենք պարոն Ենֆիաջանին։ Այստեղ այդ վիճակը չի, որ եկեք ասենք կրեդիտով ընտրենք Տիկին Թանդիլյանին։ Այստեղ վիճակա, որ մենք նայում ենք անցած ճանապարհը եւ նայում ենք քաղաքական ուժերին եւ նայում ենք նախկին տրամաբանությանը, որը եղել է հանրապետական կուսակցության ժամանակ, որը կարծում ենք, որ այսօր պետք է փոխվի։ Սա մեր կարծիքն է, կարող եք ընդունել, կարող եք ոչ, սա է մեր մտեցումը, եւ ես մտավախություն ունեմ, եթե մեր տարբերակը ըստ էության չհաղթարի այն բարիերները, որ այսօր այստեղ ստեղծված են, մենք կարող ենք չունենանք ազգային ժողովի նախագահի ընդդիմադիր տեղակալ։ Սա է մեր մտածումը։ Շնորհակալ եմ։